Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես և կանխատեսվել էր, հունվարի 3-ի համեմատ վերջին երկու օրերին գիշերային ժամերին հանրապետությունում դիտվել է օդի ջերմաստիճանի թռիչքաձև բարձրացում մոտ 16-ից 20 աստիճանով, իսկ հանրապետության առանձին հատվածներում մինչև 25-ից 30 աստիճանով տաքացում է տեղի ունեցել։ Այսպես, Հայգիդրոմետի դիտարկումների համաձայն, հունվարի 3-ին առավոտյան ժամը 8-ին Աշոցքում գրանցվել է -37 աստիճան, այսօր եղել է -1,5։ Գյումրիում հունվարի 3-ին եղել է -27 աստիճան, այսօր ընդամենը -4։ Տաշիրի հատվածում հունվարի 3-ին առավոտյան ժամը 8-ին եղել է -28, այսօր +7։ Մասրիկի հատվածում եղել է -26, այսօր +4, Գավառի հատվածում եղել է -23, այսօր +5, Սիսիանի հատվածում եղել է -20, այսօր +7, և Երևանի ցածրադիր գոտում հունվարի 3-ին առավոտյան 8-ի դրությամբ մենք ունեցել ենք մինչև -18 աստիճան, այսօր մինչև -3։ Առաջիկա 5 օրերին օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այսօր կեսօրից հետո դեպի երեկո և հունվարի 10-ին հանրապետության առանձին շրջաններում սպասվում է ձյուն, լեռնային առանձին գոտիներում բուք և ցածր հորիզոնական տեսանելիություն։ Ձեզ մաղթում եմ լավ օր։